Բարի օր, ժամը 16-ի թողարկմամբ Ազատություն TV-ն է եթերում։ Նախ վերջին տվյալները, այսօր հաստատվել է 39 նոր դեպք, այս տեմպի պայմաններում առողջապահության նախարարը չի բացառում, որ մոտ մեկ շաբաթից մոտ 1000 դեպք արձանագրված կլինի, բայց պետք է անել այնպես, որ վիճակագրությունը փոխվի, ըստ նախարարի նախ գրանցվի այնքան նոր դեպք, որքան կլինեն առողջացած պացիենտներ, իսկ հետո արդեն ավելի քիչ նոր դեպք, քան առողջացած պացիենտ։ Վերջին մեկ օրվա ընթացքում կորոնավիրուսի դեպքերի թիվը Հայաստանում ավելացել է 39-ով։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն այսօր հայտարարել է, որ վարակված է 571 մարդ։ 2704 թեստի արդյունք բացասական է, փաստացի բուժվում է 537 պացիենտ։ Վարակակիրների 31-ն ապաքինվել են, մինչ օրս մահացել է 3 մարդ։ Վարակված 30 պացիենտի բնակության վայրը պարզվում է, քանի որ ըստ առողջապահության նախարարության նրանց փաստացի եւ անձնագրում հաշվառված տվյալների մեջ կա անհամապատասխանություն։ Թոքաբոլբունի շուրջ 90 մարդ, որից 30-ը ծանր վիճակում, 424 մարդ ջերմություն չունի։ Զինված ուժերում կորոնավիրուսով վարակվել է 6 զինծառայող։ Ազատության զրույցում պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանն ասաց. 5 զինծառայող հիվանդությանը բնորոշ որևէ ախտանշան չունի։ Վարակված զինծառայողների կոնտակտավորները մեկուսացված են։ Մեր 6 հիվանդ զինծառայողների առողջական վիճակը կայուն է, նրանց ինքնազգացողությունը լավ է, 5 զինծառայողի մոտ վիրուսին բնորոշ ջերմություն կամ այլ ախտանշաններ ընդհանրապես չկան։ Մեկը թույլ ջերմություն ունի։ Պաշտպանության նախարարի խոսնակն ասաց, որ արտերկրից Հայաստան վերադարձած զինծառայողների մոտ թեստը բացասական է եղել, նրանք անցել են ծառայության։ Վերադարձել են ծառայության եւ շարունակում են իրենց պարտականությունները կատարել։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը 3 Facebook-ում հրապարակել է տարբեր երկրների կորոնավիրուսի դեպքերի կրկնապատկման արագությունը։ Թորոսյանը գրում է, որ տարբեր երկրները այս ընթացքում կորոնավիրուսով վարակի դեպքերի կրկնապատկման տարբեր արագություններ են ունեցել 2-ից մինչև 10 օր։ Հայաստանում այն տվյալ պահին 7 օր է։ Այսինքն, մեր դեպքերը կրկնապատկվում են յուրաքանչյուր 7 օրը 1 անգամ։ Այդպիսի տեմպ որպես օրինակ ունի նաև Ճապոնիան, գրում է առողջապահության նախարարը։ Եվ եթե այս տեմպը պահպանվի, ըստ Թորոսյանի, Հայաստանը ապրիլի 7-ին կունենա մոտ 1000 դեպք, ապրիլի 14-ին 2000 եւ այդպես շարունակ։ Եթե տեմպը պահպանվի ու օրինակ չդառնա հարավային Կորեայի նման հարթ, ապա մենք ստիպված ենք լինելու թեթև ընթացքով կամ առանց սիմպտոմներով պացիենտներին բուժել տանը, ինչպես անում են շատ երկրներ, պարզապես այլ ելք չունենալով, Facebook-ում գրում է նախարար Թորոսյանը։ Առողջապահության նախարարը չի կարծում, որ սա Հայաստանի կողմից ցանկալի սցենար է, քանի որ առողջապահական համակարգը ներառյալ դրա հատուկ կորոնավիրուսի համար ծավալվող հատվածը չի կարողանա այդ բեռը տանել, որևէ երկրի առողջապահական համակարգ չի կարող այդ բեռը կրել, շեշտում է Թորոսյանը։ Այսօրվանից սահմանվում են տեղաշարժի նոր, ավելի խիստ սահմանափակումներ։ Ոստիկանության սահմանած վայրերում տեղադրվել են անցակետեր, աշխատանքի գնալ կարելի է միայն գործատուի տեղեկանքով։ Կարկելվի նաև որոշ տրանսպորտը, այդ թվում երթուղայիններն ու ավտոբուսները, մետրոն արդեն չի աշխատում։ Վաղ առավոտից փակ է Երևանի մետրոպոլիտենը։ Պարետի որոշմամբ նոր սահմանափակումներ են ավելացել արտակարգ դրության ռեժիմում։ Մինչև ապրիլի 12-ը չեն աշխատի հանրային տրանսպորտը եւ մետրոն։ Քաղաքացիների տեղաշարժը թույլատրվում է միայն տաքսիներով։ Փակ էր այն։ Գիտեիք դրա մասին։ Չէ։ Ժողովուրդը ոնց պետք է աշխատանքի։ Ոքեր աշխատում են։ Դուք ուր եք, դուք աշխատում եք։ Աշխատանքի տեղից գնում եմ ու փակ եմ։ Ինչպես է գնալու։ Չգիտեմ։ Ոտքով երևի։ Որ համայնքում եք ապրում։ Աչափնյակ։ Այսինքն հիմա ոտքով Աչափնյակ եք գնալու։ Հա, ի՞նչ անեմ։ Տաքսի տարբերակը թողել են։ Տաքսու տարբերակը գումար պետք ունենա, որ գնաս։ Ֆոտո պետք գնամ Կոմիտաս։
Մենք պահակ եմ աշխատում հիմնարկի։ Ես տաքսի փողորտեղից, ինչ եմ աշխատում, որ տաքսիով գնամ։ Ես աշխատում եմ, ի վիճակի եմ ու անգամ եթե ի վիճակի չեմ, շատ համաձայն եմ, որ այս խիստ միջոցառումները կազմակերպեմ, որպեսզի վարակը կանխարգելվի։ Այդպես։ Ես էլ տատիկ ունեմ, իմ տատիկի համար շատ եմ անհանգստան, ռոման ինքս է իզոլացրել եմ իրան, համարյա չշնվում հետը ու տենց։ Չգիտեի, որ իմ ունայի չէի գա։ Եթե փակա ուրեմն պետք է փակել։ Դուք աշխատում եք։ Դե ուզում եի գնալ։ Հիմի ոտքով պետք է գնանք։ Իսկ ինչու տաքսի չեք օգտվում։ Դամ ձեզ։ Տաքսի վարձում։ Տաքսիով 85 տարեկան մարդ է։ Դանի համար կարող է նստի տաքսի ու գնա մինչև առաջի հիվանդանոց։ Տաքսիով չեմ գնալու։ Մոտով կգնամ։ Մինչև որտեղ։ Մինչև առաջի հիվանդանոց։ Սենց բան է անում արդյոք փակում է։ Մետրոն փակ է լինելու մինչև ապրիլի 12-ը հանրային տրանսպորտն է։ Բայց մի ո՞նց է գնալու գործի գանք։ Դուք աշխատում եք։ Այո։ Այսինքն տնից չեք աշխատում, դուք գնում եք գործի, գալիս եք։ Գնում եմ գործի ու գալիս եմ գործից եմ գնում եմ տուն։ Ահա, իսկ ինչպես պիտի գնանք եթե մետրոն։ Հիմի տաքսիով պիտի գնանք, ի՞նչ անենք։ Բայց ձեր կարծիքով պիտի աշխատեն հանրային մետրոն ու տրանսպորտը։ Անպայման պիտի աշխատի։ Անպայման պիտի աշխատի։ Հայ, մետրոն պիտի աշխատի, մետրոն ի՞նչ կապ ունի դրա հետ։ Մետրոն ստրատեգիկ բան է, օրգան է։ Մետրոն ի՞նչ կապ ունի։ Հասկանու՞մ եք թե չէ։ Մետրոն ստրատեգիկ է։ Իմ կարծիքով մի քիչ բարդություններ է առաջացնում։ Այսինքն շնորհակալ եմ, որ տաքսիից մարդ։ Ուղղակի մարդիկ կան, որ գումար չունեն, պետք է հանրային տրանսպորտից կամ մետրոյից օգտվել։ Օրինակ իմ համար հենց հիմա դժվարություն առաջացրեց։ Առաջկա օրերին առողջապահության նախարարությունը ձեռք կբերի շուրջ 60,000 նոր թեստ, դրանք ռապիդ արագ թեստեր չեն, որոնց որակը ողջ աշխարհում կասկածի տակ է դրվում։ Կառավարության կայքից հայտնի է, որ կառավարությունը առողջապահության համակարգը համալրելու է նոր սարքավորումներով, նշում է, որ մասնավորապես 100 ինչարական ապարատ 60,000 թեստ է գալու։ Ձեզ հայտնի է, երբ են այս սարքերը եւ թեստերը ժամանելու եւ որ երկրից։ Հստակ օրը իհարկե սպասին չեմ կարողացել, բայց առաջիկայում է սպասվում, այսինքն առաջիկա մի քանի օրերին չարտերային թրիչք է կազմակերպելու եւ Չինաստանից Հայաստանը հասնելու մոտ 60,000 թեստ, թոքերի արհեստական օդափոխության սարքեր, EVM-ներ եւ այլ առաջին անհրաժեշտ օգնության պարագաներ։ 100 շնչառական սարքերն էլ ենթադրում ենք, որ կրի։ Այո, այո, դրանք այո, ավելանալու են հենց կորոնավիրուսային հիվանդության դեպքերին աջակցելու համար։ Այս պահին համակարգում քանի թեստ է մնացել եւ քանի թեստ է համակարգը հասցրել օգտագործել այս մեկ ամսվա ընթացքում։ Մոտ 7000 թեստ ունենք պահեստում եւ որոնք այս պահին օգտագործվում են։ Հստակ այս պահին չեմ կարող նշել, թե քանի թեստ ենք ունեցել, որովհետև թիվը ընդհանրապես փոխվում է, ստանում ենք, բաշխում, դրա համար մի քիչ դժվարանում ասել, թե ընդհանուր առմամբ քանի թեստ ենք ունեցել, բայց այս պահին մոտ 7000 ունենք եւ առաջիկա օրերին, եթե 60000-ը հասնի, մենք թեստերով ամբողջովին ապահոված ենք։ Թեստը դնդնելու, այսպես ասած, ցուցումը դնում է բժիշկը։ Եվ քանի դեռ բժշկի ցուցում չկա, թեստավորում չի կատարում, բայց դա դեռ չի նշանակում, որ թեստերը խնայվում են, այսինքն եթե կա բժշկի ցուցում, արվում է նաև թեստավորում։ Դուք ինքներդ պետք է մենք, որ մենք օրական 170-ից մինչև 200 թեստ ենք անում, եւ օրինակ այսօր ունեցել ենք 171 բացասական թեստ եւ 39 դրական արդյունք, 39։ Եվ ասել, որ թեստը խնայվում է, ճիշտ չի, բայց ուղղակի խնդիր է ստացվելու, որ մարդիկ գուցե չգիտեն, որ թեստը դրվում է միայն բժշկի ցուցումով։ Եվ եթե բժիշկը թոքաբորբով հիվանդի մոտ նկատի որևէ կասկածներ, անպայման նրանից նմուշ կվերցի եւ կուղարկի նոր ինֆեկցիոն, եթե օրինակ ինքը այդ պահին չի գտնվում նոր ինֆեկցիոն հիվանդանքին եւ այլ բժշկական հաստատությունում։
Այժմ Լեռնային Ղարաբաղ տեղափոխվենք։ Տեղամասերը փակվելուց շուրջ 18 ժամ անց միայն հրապարակվեցին նախագահական և խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները։ Արայք Հարությունյանը մոտեցել է 50%-անոց շեմին, բայց չի հաղթահարել այն, ուստի երկրորդ փուլում կպայքարի Մասի Իսմայելյանի հետ, որը շուրջ 26.5%-ն է ստացել։ Խորհրդարան են անցել 5 ուժեր։ Ոչ մեկը թեկնածուներից չի հաղթահարել բոլոր թեկնածուներին կոմ քվեարկված ձայների 50% պլյուս 1 ձայնը, ինչը նշանակում է, որ Արցախի Հանրապետությունում պետք է անցկացվեն նախագահի ընտրությունների երկրորդ փուլ, փուլի աշխատանքներ։ Համաձայն ընտրական օրենսդրության երկրորդ փուլը տեղի է ունենում 14 օր հետո ընտրությունների քվեարկության օրվանից, այսինքն այս դեպքում ապրիլի 14-ին։ Որևէ քարոշչական աշխատանք չեմ իրավել, ճիշտ հանդիպումներ չեմ իրականացնելու։ Քարոշչականը կտեսնեմ անայած ակտիվությունից, ինչպիսին է, որպեսզի մեր հասարակությունը այս լարվածությունից հանենք արդեն երկար ժամանակ։ Իսկ ժողովուրդը արդեն գիտի իր քվեարկելու ավելի ճիշտ ունի իր քվեարկելու որոշումը և շատ անելիքներ չկա։ Ես չեմ ուզում հայտարել ոչ Սամվել Բաբայանի, ոչ առանձին անունների, ես ժամանակին հայտարել եմ այն ուժերի հետ, որոնք ունենեն օրակարգը սոցիալ-տնտեսական Արցախի զարգացման, անվտանգության, և կա նաև մի պայման, կարևոր պայման, որը ես հայտարել եմ դեռ 2018 թվականի մայիսի 18-ին Իշխանաձորում։ Իդեպ այդ մի քանի հայտարություն եմ արել։ Արցախ Հայաստան է 19 թվականի ներողություն, 19 թվականի մայիսի 18-ին, որ Արցախ Հայաստան է եւ վերջ, որ Արցախի իշխանությունները պարտավոր են համագործակցել Հայաստանի իշխանությունների հետ, եւ միայն մի հարցում կարող է լինել տարաձայնություն, դա Ղարաբաղյան խնդիրն է, իսկ Փարքասու այսօր որևէ տարաձայնություն չկա, գոնե մեր քաղաքական ուժի և Հայաստանի իշխանությունների դիրքորոշումում։ Դրա համար այս սկզբունքը պահպանվում է։ Այն ուժերը, որոնք պատրաստ են համագործակցել այս ծրագրի շրջանակներում, մենք համագործակցելու ենք։ Վերջին տվյալներով աշխարհում կորոնավիրուսով վարակակիրների թիվը շուրջ 876,000 է, որից 185,000-ն ապաքինվել է, 43,000-ը մահացել։ Լոնդոնի արևելյան շրջանում գտնվող Excel ցուցահանդեսների կենտրոնը վերածվում է ժամանակավոր հիվանդանոցի։ 83,000 քառակուսի մետր տարածք ունեցող այս կենտրոնում սովորաբար խոշոր ցուցահանդեսներ էին բացվում, ինչպես օրինակ պաշտպանական, ռազմարդյունաբերության կամ ճամփորդական ոլորտները։ Ցուցահանդեսի կենտրոնը ժամանակավոր հիվանդանոց դարձնելու աշխատանքներին մասնակցում են բրիտանական բանակի զինվորները և պայմանագրային զինծառայողներ։ Կորոնավիրուսով վարակված մարդկանց բժշկական օգնություն ցուցաբերելու նպատակով Բրիտանիայում նաև 3 նոր հիվանդանոցներ են կառուցվում Լոնդոնում, Բիրմինգհեմում և Մանչեսթրում։ Մարտի 31-ը ներառյալ տվյալներով մահվան դեպքերը մեկ օրում ավելացել են 27%-ով, հասնելով 1789-ի։ Այս մասին հաղորդել է Բրիտանիայի կառավարության ներկայացուցիչը։ Միացյալ Նահանգներում Նյու Յորքի ափերին ազատություն կղզու մոտ խարիսխ է գցել Կոմֆորտ կոչվող նավ հիվանդանոցը։ 1000 մահճակալանոց նավը նախատեսված է կորոնավիրուսով վարակված մյուս հիվանդանոցների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու համար։ Նավ հիվանդանոցը չի ընդունելու կորոնավիրուսով հիվանդներին, այն նախատեսված է վիրահատությունների, ինտենսիվ թերապիայի, այլ հիվանդություններ բուժելու համար։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի հետևանքով շուրջ 3900 մարդ է մահացել, մահվան նոր դեպքերի գրեթե կեսը տեղի է ունեցել Նյու Յորքում։ Կորոնավիրուսի օջախ Չինաստանի Ուհան քաղաքը աստիճանաբար վերադառնում է նորմալ կյանքի, պահպանելով որոշ սահմանափակումներ։ Ուհանը պատրաստվում է ապրիլի 8-ին հանել հատուկ ռեժիմը, բայց այս շաբաթվա ընթացքում որոշ խանութներ արդեն սկսել են աշխատել։ Ապրիլի 1-ին վերաբացված սուպերմարկետներից մեկում պլաստիկե արգելափակոցները օգտագործվում են հաճախորդների և վաճառողների միջև սոցիալական հեռավորություն պահպանելու համար։ Գնորդները պատնեշի մյուս կողմից են պատվիրում ապրանքը և ստանում այն։
Խանութների ներսում պահանջում են, որ հաճախորդները միմյանցից գտնվեն 1.5-2 մետր հեռավորության վրա, իսկ մինչ ներս մտնելը ստուգում են նրան ջերմությունը։ Ուհանի հիվանդանոցներն էլ անցել են բնակիչների առօրյա սպասարկմանը։ Նրանք արդեն կենտրոնացած չեն միայն կորոնավիրուսի վարակակիրների կամ կասկածելի դեպքերի վրա, այլ ընդունում են տարբեր գանգատներ ունեցող մարդկանց։ Բայց բոլորը դեռ դիմակներով են, իսկ բժիշկները հատուկ զգեստներով դեռ պաշտպանված են։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը երեկ այցելել է Հանչժոու քաղաք։ Նա շրջել է ջրային ազգային պարկում և այցելել քաղաքի խելամիտ կառավարման տեխնոլոգիական կենտրոն։ Ազգային պարկում, որը տարածվում է 11 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, զբոսաշրջիկները նրան հրավիրել են իրենց նավակը նստել, բայց Սի Ցինփինը հրաժարվել է, ասելով, թե չի ցանկանում բաժանվել իրեն ուղեկցողներից։ Ազգային պարկի այցելուները դիմակներ արդեն չէին կրում։ Հոլիվուդում դրոնով նկարահանված տեսանյութում Բուլվար Ավենյուն է, ամբողջ աշխարհով հայտնի բուլվարը, որտեղ տեղադրված են կինոյի հանրաճանաչ դերասանների, ռեժիսորների, երգիչների, շոու բիզնեսի հայտնիների աստղերը, որտեղ Dolby կինոթատրոնի մոտ Օսկարի մրցանակաբաշխությանը փռվում է Կարմիր գորգը, հիմա ամբողջովին դատարկ է։ Կալիֆոռնիայի քաղաքներից ամենամարդաշատ զբոսաշրջիկներով միշտ լեցուն Հոլիվուդում հատուկենտ անցորդներ են, փողոցները ազատ, մեքենաները շատ քիչ են, Հոլիվուդում, ուր կյանքը միշտ երում էր, փակ են կինոթատրոնները, ռեստորանները, սրճարանները, առևտրի կենտրոնները, խանութները, մարդիկ ինքնամեկուսացված մնում են տանը, կորոնավիրուս է, 2020։ Տուրերի հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է, կհանդիպենք։